Հետաքրքրված եք արևից ստացվող էներգիայով, ցանկանում եք տեղադրել արևային համակարգեր, Solarix-ի հմուտ մասնագետներն իրենց անվճար խորհրդատվությամբ կօգնեն ձեզ կատարել ճիշտ ընտրություն և նախահաշվարկ, մինչև 100% էլեկտրաէներգիայի ծախսերի խնայողություն, կայուն, հուսալի և մատչելի, կարող եք ձեր բերել վարկավորմամբ սկսած 0%-ից, Solarix. Հրապարակը Ռաթերթը գրում է, տևական դադարից հետո Արցախի նախկին պետնախարար Ռուբեն Վարդանյանը հանգստյան օրերին Փաշինյանին ուղված հաստիական քննադատությամբ հանդես եկավ, մի բան, որը չէր անում պաշտոնավորման վերջին շրջանում և պաշտոնանկությունից հետո։ Նա Արցախի Հակոբաբանկից ուղ եթերում անդրադարձավ Փաշինյանին և նրա կնոջ վերջին շրջանի մի քանի հայտարարություններին, ապա դիմեց Փաշինյանին. «Դուք վտանգավոր բան եք անում»։ Արցախյան մեր աղբյուրներից տեղեկացան, որ Վարդանյանի և նրա խորհրդարանական ու արտախորհրդարանական որոշումների միասնությամբ ձևավորված ճակատում վերջին օրին ակտիվ քննարկումներ են ընթանում, և այդ քննարկումների ժամանակ էլ որոշել են, որ հարկավոր է հստակ գծեր սահմանել, կամ աջակցում է ՀՀ իշխանություններին, կամ կոշտ քննադատում։ Հրապարակ Ռաթերթը գրում է, երեք ասուլիսում Նիկոլ Փաշինյանն ավելի հստակեցրեց իր դիրքորոշումը Արցախի հետ կապված, ասաց 86,640 կիլոմետրը ներառում է նաև Լեռնային Ղարաբաղը, բայց պետք է արձանագրել, մենք ասում ենք, որ ԼՂ հայության իրավունքների և անվտանգության հարցը պետք է քննարկվի Բաքու Ստեփանակերտ ֆորմատով, ապա կրկնեց այն միտքը, թե ՀՀ բոլոր կառավարություններն անցյալում ճանաչել են Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը։ Իսկ ես ավելի եմ կոնկրետ ասել, ՀՀ-ն պատրաստ է ճանաչել Ադրբեջանի 86,640 կիլոմետր տարածքային ամբողջականությունը, եթե մենք այս հարցում Ադրբեջանի հետ ճիշտ ենք հասկանում իրար, Հայաստանը այո, ճանաչում է Ադրբեջանի 86,640 կիլոմետր տարածքային ամբողջականությունը, այն ըմբռնման, որ Ադրբեջանը ճանաչում է Հայաստանի 29,840 կիլոմետր տարածքը, ասաց նա, իսկ ժամանակին հիշեցնենք հայտարարում էր, առանց Արցախ չկա Հայաստան, և պաշտպանել Արցախի ժողովրդի իրավունքը նշանակում է պաշտպանել հայ ժողովրդի իրավունքը։ Ժողովուրդ Ռաթերթը գրում է, ԱԺԿՊ խմբակցության ղեկավար Հայկ Կոնջորյանն իր լուսավոր դարաշրջանում համաձայն կենսագրության աշխատել է մի շարք ԶԼՄ-ներում, սակայն չգիտես ինչ պատճառով 2014 թվականի աջակցություններից առաջ դա չի նշել կենտրոնական տրական հանձնաժողով ներկայացնելիս։ Տեղեկացանք, որ Կոնջորյանը 2014-16 թվականներին աշխատել է Լրագիրեմ կայքում որպես վերլուծաբան, եղել է Ագորա և մի քանի հարց հրապարակախոսական քաղաքական հաղորդաշարի հեղինակ և վարող։ 2017-18 թվականներին եղել է Փարաթիվի համացանցային հեռուստաընկերության մի խոսքով հաղորդաշարի հեղինակ և վարողը։ Տվյալ դեպքում Կոնջերանը մեկ պատճառ ուներ կեղծելու կենսագրությունը, նա պետք է լիներ չգրանցված աշխատող, այսինքն օրինախախտ։ Ժողովուրդ Ռաթերթը գրում է, Ռաթերթի տեղեկությունների համաձայն Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայությունը նախաքննության ավարտ է հայտարարել Նիկոլ Փաշինյանի և Աննա Հակոբյանին պատկանող շուրջ 4 միլիոն արժեղությամբ տարբեր տեսակի ոսկյա զարդեր հափշտակելու քրեական վարույթը։ Ուշագրավն այն է, որ իրավապահները այդպես էլ չեն կարողացել հայտնաբերել 4 միլիոն արժեղությամբ տարբեր տեսակի ոսկյա զարդերը։ Փաստոր Ռաթերթը գրում է, մեր ունեցած տեղեկություններով Արցախում ներքաղաքական գործընթացները շարունակվում են նոր զարգացումներ ստանալ։ Արցախյան մեր աղբյուրի փոխանցման բարայիկ Հարությունյանի կողմից իրականացվող քաղաքական կոնսուլտացիաների հիմնական կրվախնդորը պետնախարարի պաշտոնն է և ուժային կառույցների համակարգման հարցը։ Թերթին հայտնի է դարձելու, որ այս փուլում պետնախարարի փոփոխության հարցն առժամանակ օրակարգից դուրս է եկել, իսկ Սամվել Բաբայանը շարունակում է ուժայինների վերահսկողության արդյունքում բազարներ տանել նախագահային կից նոր մարմին ձևավորելու շրջանակում։ Հրապարակ Թերթը գրում է, չնայած Նիկոլ Փաշինյանի իշխանությունում շարունակում են հակառուսական գիծն անշեղորեն առաջ մղել և խոսում են հապկից դուրս գալու մասին, այդուհանդերձ ռուս բարձրաստիճան պաշտոնյաները շարունակում են ջերմ վերաբերմունքի արժանացնել Հայաստանի իրենց գործընկերներին։ Նախորդ շաբաթ ԱԺ նախագահ Ալեն Սիմոնյանի գլխավորած պատվիրակությունը մեկնել էր Բելարուսի մայրաքաղաք Մինսկ մասնակցելու հապ խորհրդարանական վիայժողովի նիստերին։ Տեղեկացանք, որ Ռուսաստանի Դաշնային ժողովի պետական դումայի նախագահ Վյաչեսլավ Վալոդինի առաջարկով Սիմոնյանը գործուղման մեկնել է վերջինիս բորտով, այլ ոչ թե Հայաստանի պատվիրակության հետ։ Վոլոդինը հրավիրել է Սիմոնյանին Մոսկվա և միասին թռչեն Մինսկ։ Նույն ճանապարհով էլ ԱԺ նախագահը վերադարձել է Երևան, իսկ հայաստանյան պատվիրակները նրանցից մեկ օր հետո են վերադարձել։